Նավասարդյանը, ով իր կյանքի 17 տարիներից ավելին Հաստատ ոչ Էրմենիստանի, հաստատ ոչ Նիկոլական Հայաստանի։ Ինքը ասել է, Հանրապետական կուսակցությունը ազգային եւ անկախ Հայաստանի ջատագով կուսակցություն է եւ ինքը իր ողջ կյանքը իր ընկերների հետ ներդրել է հանուն անկախության գաղափարի, հանուն ազգային պետության ստեղծման։ Այստեղ բանալի բառը ազգայինն է, ազգային պետության։ Ինքը ազգային պետության ջատագով էր, անկախական գաղափարի ջատագով, իսկ այսօր չունենք ոչ ազգային պետություն, ոչ էլ առավել եւս անկախ պետություն։ Ազգային առումով տեսնում ենք եկեղեցուց մինչև ցեղասպանության ուրացում, Արցախի հանձնումից մինչև ավանդական արժեքների քայքայում, անկախական առումով էլ տեսնում ենք, որ դարձել են Թուրքիայի ֆիլիալը, փաստացի։ Իսկ ինչ է պետք անել, որպեսզի արժանի լինենք նրա հիշատակին, թողած ավանդին, պարոն Դե ես այն կարծիքի չեմ, որ արժանի չենք, ես տես մազոխիստական բաներ չեմ անում։ Արժանի չեն նրանք, ովքեր որ ուրացել են Արցախը, արժանի չեն նրանք, ովքեր որ ուրացել են ցեղասպանության միջազգային ճանաչումը, արժանի չեն նրանք, ովքեր որ Արարատ լեռն են ուրանում նրա խորհուրդը, արժանի չեն նրանք, ովքեր որ 30 արծաթով ճանաչեցին քաղաքական իմաստով, խորհրդանշական իմաստով 30 արծաթով ճանաչեցին Արցախն Ադրբեջանի կազմում։ Արժանի չեն նրանք, ովքեր որ 2 կոպեկի կամ պաշտոնի համար դարձան Նիկոլի ջատագովը։ Արժանի չեն նրանք, ովքեր որ անկախությունը ուրացան ու Հայաստանը տանում են դեպի ադրբեջանացման։ Կներեք, անհամեստության համար ես արժանի եմ։ Ես այդ ինչ եմ այլ որ արժանի չեմ, կամ իմ նմանները, կամ այսօրվա Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները։ Ես գլոբալ առումով գիտեմ, քանի որ իմ ընկերներն էլ են շատերը ասում, մենք արժանի չենք, մենք բան չենք։ Արժանի չեն նրանք, ովքեր ուրացել է։ Ես այդ գաղափարի կրողն եմ, մինչև օրս էլ մնացել եմ քաղաքականության մեջ իմ արժեքների, ազգային պետության արժեքների պահպանման համար։ Կստացվի, կստացվի, չի ստացվի, չի նշանակում, որ արժանի չենք։ Արժանի ենք, մեր ժողովրդի մեծ շատ մասն էլ արժանի է, պետք է պարզապես պայքարել, համախմբվել, բայց դրա համար անհրաժեշտ է նաև ծրագրային նորմալ պայքար եւ պետք է նաև գիտակցեն, որ մենք կռվում ենք ոչ թե ներքին հակառակորդի, խոսքը Նիկոլ Փաշինյանի, այլ նախ եւ առաջ թուրք-ադրբեջանական եւ արևմտյան տանդեմի։ Շատերը խուսափում են արևմուտք բառն ասել, էլի, ես առանց խուսափելու ասեմ։ Նիկոլ Փաշինյանը մնացել է իշխանության նախ եւ առաջ արևմուտքի սատարման արդյունքում, հետո նոր Թուրքիայի, որովհետեւ իմ համար գլոբալ արևմուտք, հավաքական արևմուտք եւ Թուրքիա, կոպիտ ասած ՆԱՏՕ, նույն բանն է, որովհետեւ նրանց շահերը այսօր տարածաշրջանում համընկնում են։ Այդ երբ ա եղել, որ չեն համընկել, միշտ էլ համընկել են, էլի։ Առնվազն այս վերջին 100 տարում, 200 տարում։ Ես որպես պատմաբան եմ ասում։ Իսկ բոլոր նրանք, ովքեր վախենում են կոնկրետ ասել, ասում են թուրք-ադրբեջանական, իհարկե թուրք-ադրբեջանական տանդեմն է մեր սպառնալիքը, բայց գլոբալ առումով որ հարթակում է Արցախը հանձնվել։ Մակրոնի ու Շարլ Միշելի ներկայությամբ Պրահայում, այդ որ հարթակն էր։ Իշխանականներն ասում են Ռուսաստանի միջոցով։ Ռուսաստանն է, որ պաշտպանում է Ռուսաստանը, ասում են, տեսեք, Երբ որ Ռուսաստանը մեր դաշնակիցն էր, Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն էր, երկու հայկական պետություն ունեինք 42000 քառակուսի կիլոմետրով։ Իսկ երբ որ Հայաստանի իշխանությունը դադարեց Ռուսաստանի դաշնակից համարել ու թռավ դեպի Թուրքիա եւ Արևմուտք, Արցախը հանձնել են, ճանաչել են Ադրբեջանի մաս, Արցախը հայաթափվել է, Հայաստանի 240 քառակուսի կիլոմետր էլ օկուպացված է։ Ես երբ որ ասում եմ հայ-ռուսական դաշինք, չեմ ասում, որ Ռուսաստանում խնդիրներ չկան, Ռուսաստանը ամեն ինչ նորմալ է անում, բայց Ռուսաստանից ավելի արդյունավետ դաշնակից մենք չենք ունեցել եւ չենք կարող ունենալ։ Արևմուտքի դիտորդները չէին, դա ինչ արեցին։ Արևմուտքի գործիչները չէին ասում, թույլ չենք տա, որ Արցախը հայաթափվի, այդտեղ լինի էթնիկ զտում։ Եղավ թե չեղավ։ Ո՞ւր է այդ արևմուտքը, որ այսօր տասնյակ արդեն 50-ից ավել քաղաքական բանտարկյալներ կան։ Ծպտուն հանում, հա։ Արևմուտքը խոսում է բանից։ Մի քանի գործիչներին հանած, այնտեղ էլ արևմուտքում էլ ոչ բոլորն են տես, բայց ես խոսքը խոսում եմ արևմուտյան establishment-ի մասին, որոնք ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության ջատագով պետք է լինեն։ Ռուսաստանը, Իրանը երբեք դրա դրոշակակիրը չեն եղել, էլի, դրա դրոշակակիրն եղել է արևմուտքը։ Արևմուտքը խոսում, հա, Եվրոնեստը ստեղ էր, մեկը գլոբալ առումով խոսեցին, եկան Նիկոլ Փաշինյանին պաշտպանեցին, գնացին։ Մեր իշխանության ժամանակ դրան 1% ելներ, սաղից հայտարարել են ժողովրդավարության թշնամի։ Իսկ այսօր Նիկոլին հայտարարում են ժողովրդավարության բաստիոն, մի հատ էլ պաշտպանում են։ Ինչու՞։ Որովհետեւ իրանք թքած ունեն ժողովրդավարական արժեքների վրա, իրանք թքած ունեն մարդու իրավունքների պաշտպանության վրա, իրանք թքած ունեն էթնիկ զտման դատապարտման վրա։ Իրանց պետք է մի բան, որ այսօրվա հայկական իշխանությունների, չագերտավոր հայկական իշխանությունները իրականացնեն իրենց քաղաքականությունը Ռուսաստանի եւ Իրանի չեզոքացման քաղաքականությունը։ Էդ է։ Իրանք իրանց շահերն ունեն, բա մենք ով պետք է մտածի մեր շահերի մասին։ Աշոտ Նավասարդյանը հենց այդ գործիչներից էր, որ մտածում էր բացառապես ու նախ եւ առաջ հայկական ու հայաստանյան ու արցախյան շահի մասին։ Իրական անկախականը տենց պետք է լինի։ Ու այսօրվա հանրապետականն էլ գնում է այդ ուղղությամբ։ Պարոն Շարմազանով, Աշոտ Նավասարդյանը նաև ազգային արժեքների համար էր պայքարում, որոնցից մեկը մեր առաքելական եկեղեցին է, որի դեմ այսօր իշխանությունները գրոհ են սկսել, ուզում են ազատվել վեհափառից։ Ինչպես եք դուք Էդ ում պասով է, էլի Արևմուտքն ու Թուրքիան կապ չունեն։ Են տեղի ունեն, մի հատ ուշադիր նայեք, Մոլդովայում, Ուկրաինայում ինչ է տեղի ունեցել, նույնը տեղի ունենում Հայաստանում։ Բոլորը ասում են Փաշազադե, ճիշտ է ասում, որ Փաշազադեին, Ալիևին ասում են, բայց մինչև վերջ ասեք։ Մինչև վերջ ասեք։ Բա իշխանությունները եւ եկեղեցին պետքա տարանջատված լինեն։ Ըստ սահմանադրության, այդ արևմտյան որևէ կառույց մի հատ ծպտուն հանել, հա, մի հատ պու արել, հա, որ չի կարելի գործադիր իշխանության ղեկավարի միջամտումը եկեղեցու գործերին, կրոնական կազմակերպության, նույն արևմուտքը, եթե օրինակ Եհովայի վկաների կամ կյանքի խոսքի կամ որևէ այլ աղանդավորական բան, կրոնական շարժման վրա նույն ձև հարձակվեին ու տենց անվանարկեին, տենց տեսանյութեր տարածվեր, քանի հատ ռիպորտ կանեին, բայց հիմա քար լռություն, քար լռություն։ Սա մեր համար մեր ինքնության պայքարն է, մեր արժեքների պայքարն է, բայց մենք պետք է հասկանանք այս ամեն ինչը որտեղից է գալիս, իսկ այս ամեն ինչը գալիս է, սա բացառապես քաղաքական պատճառներ ունի։ Շատերը խոսում են, տեսեմ ընդդիմադիր գործիչներ, լիքը կան, Նիկոլը սենց, Նիկոլը, իհարկե Նիկոլի ձեռքով են անում, բայց սրա քավորը Նիկոլը չէ այս գործի։ Նիկոլը դասատուներ ունի ճակերտավոր, խորհրդատուներ ունի, որը Բոլտոնի բերանով 18 թվականին ասել է՝ Հայաստանը պետք է հրաժարվի իր պատմական կաղապարներից։ Պատմական կաղապարների մեջ Արցախն էր մտնում հայկական, ցեղասպանության միջազգային ճանաչումն էր մտնում, ազգային ավանդական արժեքներն էին մտնում, հայ-ռուսական դաշինքը եւ բնականաբար հայ եկեղեցու բացառիկ դերակատարումը։ Հիմա այդ մարդիկ պատվերը տվել են, Նիկոլն էլ կատարում է։ Թե հիմա ինչպեսի փաթեթավորմամբ դա կանի, դա արդեն երկրորդական է։ Նենց որ աչքերներդ բացեք, հասկացեք սա ինչա կատարվում։ Կատարվում է նույն բանը, ինչպես եղավ Ուկրաինայում եւ Մոլդովայում։ Կա նույն հեղափոխությունները գունավոր։ Ասում են, բա մեր ժողովուրդը դուրս է եկել, որ գունավոր հեղափոխությունում ժողովուրդը դուրս չի գալիս։ Բայց ժողովուրդը մոլորեցնում են։ Հիմա էլ նույնը, վերցնում են, ասում են, «Էս սրբազանի մասին էս են ասում, էս սրբազանի մասին են են ասում, վեհափառի մասին սենց ունենք»։ Խոսում է ինչ-որ օրենքների, հոգևոր օրենքների խախտումից մեկը, ով որ ոտքից գլուխ սահմանադրություն է խախտել։ Խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Սահմանադրության համաձայն եւ ազգային անվտանգության ռազմավարության համաձայն, որը ստորագրել է հենց Նիկոլ Փաշինյանը, դեռ 20 թվականին, Հայաստանի Հանրապետությունը համարվում էր Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Այդ ձևի երաշխավոր տեսել եք, ոնց որ ներողություն, ես ձեր երաշխավորն եմ, ձեզ հասնեմ, ներողություն կներեք էլի, որ ձեզ չասեմ, լավ, ես այս միկրոֆոնի երաշխավորն եմ, միկրոֆոնը հանձնեմ օպերատորին։ Տենց չի լինում, չէ՞։ Այդ մարդը եղել է Արցախի երաշխավորը անվտանգության, Արցախը հանձնել է Ադրբեջանին։ Հիմա եկել խոսում ենք։ Եկեղեցու համար ինչ պետք է անենք, սա քաղաքական խնդիր է Նիկոլի համար դարձել։ Քաղաքական ճանապարհով ինչպես պետք է կասեցնել այս Ասեմ, ես նաև զարմանում եմ, որ մեր քաղաքացիները, երբ որ դա չեն տեսնում, դա նորմալ է, էլի։ Բայց երբ որ լուրջ փորձագետներ, լուրջ լրագրողներ ասում են, վայ, բանում քիչ էր ու հանավանքում քիչ է տապալվեց, թե միամիտ մի եղեք։ Նիկոլը 7 տեղ պատարագ է անելու։ Նա շատ լավ ուսումնասիրել է, լավ ուժը խորհրդատուներ ունի։ 7 տեղ պատարագ անելու, ինչի համար։ 7 հիմի գնաց Թալին, չէ՞։ Հաջորդը կգնա մեկ ուրիշ տեղ։ Ինքը հակաթոռություն է ստեղծում։ Հայաստանում առաջինը ես եմ խոսել, որ Նիկոլ Փաշինյանը հակաթոռ կաթողիկոսություն է ստեղծում։ Հակաթոռ կաթողիկոսությունը եկեղեցով չի լինելու։ Հերթով հեսա կտենաք։ Տենց հանգիստ մի եղեք։ Պաշտպանվելով չի, հակաթոռություն է ստեղծելու։ Հակաթոռություն։ Սրան էլ նշանակի հակաթոռ կաթողիկոս։ Կլինի կտենաք, եթե մենք այս խելքին մնացինք ու ուրախացանք, որ Հովհաննավանքում քիչ էին երեկ, վсё, մենք հաղթեցինք։ Որտե՞ հաղթեցինք։ Մեզ ինչա, հարտանալ, հարտանալ, նախաձեռնել, ոչ թե պաշտպանվել։ Այսօր Նիկոլին հաջողվել է, Նիկոլը գիտեք որտեղ է կրած, ես պրյամոյ եմ խոսում։ Սաղ Նիկոլի հրաժարականի մասին մոռացել են, խոսում են կաթողիկոսը պետք է հրաժարական չտա։ Ու կաթողիկոսը եթե հրաժարական չտա, մենք ազգովի ասում ենք սա մեր հաղթանակն է։ Տես, Նիկոլին հաջողվել է իր քարոզչական թիմով, նաև արտաքին օժանդակությամբ, իր հրաժարականի հարցը вообще հանել առաջնային։ Այսօր բոլորը խոսում են կաթողիկոսը հրաժարական կտա թե չէ, Մայրաթոռին կհաջողվի Նիկոլը Մայրաթոռը գրավի թե չէ, կհաջողվի այս սրբազանին կալանավորի թե չէ։ Ինքը անցել է հարձակման։ Երբ որ ինքը սափրվեց, մենք պետք է հասկանայինք, որ ինքը նախաձեռնությունը փոխել է, ասում ինքը պաշտպանվելուց ասում է հարձակողական։ Իսկ մենք ընկել ենք սաղս պաշտպանվում ենք։ 100 անգամ ասել եմ, եկեղեցուն էլ, քաղաքական ուժերն էլ հերիք է պաշտպանվեք։ Քաղաքակիրթ աշխարհում ժողովրդավարական հարցեր տալիս է ընդդիմությունն իշխանությանը, ոչ թե իշխանությունն ընդդիմությանը։ Պարլամենտում հարց են տալի, գալիս է Նիկոլն է հարց տալի ընդդիմությանը։ Արա 7.5 տարի դուք եք դեռ նախկիններից եք խոսում։ Ինչ պետք է անի, պետք է համախմբի կոնկրետ ասի, գիտեք, հաշվի ասի ով ստեղ է, ով ընդեղ է։ Ինքը իրավական առումով անում է հանցագործություն, որովհետև որևէ մեկը իրավունք չունի Ինչ պետք է անի, պետք է համախմբի կոնկրետ ասի, գիտեք, հաշվի ասի ով ստեղ է, ով ընդեղ է։ Ինքը իրավական առումով անում է հանցագործություն, որովհետև որևէ մեկը իրավունք չունի մտնի եկեղեցու ներքին խնդիրների մեջ, կա խնդիր։ Ես չգիտեմ, կա, չկա, եթե կա, եկեղեցին պետք է իր ժողովներով անի։ Դա իմ խնդիրը չի։ Եկեղեցին կրոնական կազմակերպություն է։ Իսկ հոգևոր առումով, կներեք, դա մեղք է։ Մեղք օրենքի խախտում է, սահմանադրության խախտում է։ Իսկ կանգնել ես միամտաբար ասել, վայ, տեսակ ինքը տապալվեց, մարդ չհավաքվեց, այդքան միամիտ մի եղեք, էլի։ Միամիտ մի եղեք։ Ի տարբերություն շատերի ընդդիմադիր դաշտում, ինքը ցելը դնում է եւ մինչեւ այդ ցելին հասնում է։ Իսկ մենք այսօրը հասել ենք, նաեւ հազար ներողություն, մեր խոսքը մեր չի, լիքը կոնֆորմիզմի արդյունքում։ Որովհետեւ կոնֆորմիստը, երբ որ մենք ասում ենք Նիկոլ, ինչի նոր է Նիկոլ Փաշինյանը վեհափառ հայրապետին Ավազանի անունով դիմել, Ալեն Սիմոնյանը տարիներ առաջ վեհափառ հայրապետին դիմել է Ավազանի անունով։ Դա ամենամեծ վիրավորանքն է։ Ինչ ա եղել դրանից հետո։ Հրավիրվել է իշխանությունը Մայրաթոռի վերահոսմանը։ Իսկ ինչ է ասում Աստվածաշունչը։ Ասում է խոզերի առջև մարգարիտներ, մի փռեք ձեր մարգարիտները խոզերի առջև։ Դե եթե դու զիջում ես, Նիկոլ Փաշինյանի իշխանությանը ճանաչելով, իրան այսքան տեղ ես տալի, այսքան ա ուզելու։ Իսկ դուք այսօր մենք պաշտպանվում ենք ու ուրախանում ենք, վայ, այս կիրակ էլ չգրավեց Մայրաթոռը, վայ, մյուս կիրակ էլ չգրավեց, վայ, 700 հոգի էր, բան 500 հոգի, բերեք, ինքը գնում է իր ճանապարհով։ Մենք ինչ ենք անում։ Մենք այսօր մի եկեղեցի արդեն ունենք, որը Մայրաթոռի իշխանության տակ չի։ Ոնց որ 240 քառակուսի կիլոմետրը Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի, տենց էլ մի եկեղեցի Հովհաննավանքը Նիկոլը եւ իր Ոնց որ 240 քառակուսի կիլոմետրը Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի, տենց էլ մի եկեղեցի Հովհաննավանքը Նիկոլը եւ իր արտաքին հովանավորները օկուպացրել են։ Վաղը Թալինի եկեղեցին կօկուպացնի, մյուս օրը մյուս բանը։ Մենք պետք է գիտակցենք, ինչպես Ալիևը օկուպացրել է Գանձասարը, տենց էլ Նիկոլի իշխանությունը օկուպացնում է Հովհաննավանքը։ Այդ գիտակցումը պետք է մենք ունենանք։ Իսկ սա հավա вообще հոգևոր խնդիր չի։ Ում թվում է սա հոգևոր խնդիր է, Նիկոլը բան չէ, քաղաքական խնդիր է, փաթեթավորում է, տանում է, բաց արտաքին քաղաքական նաև, ոչ միայն ներքաղաքական, արտաքին քաղաքական, որտեղ Նիկոլ Փաշինյանը եկել է երրորդ հանրապետությունը քանդելու, իսկ երրորդ հանրապետության ամենագլխավոր սյուներից մեկը դա Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին է, որի սահմանության մեջ, ասիկա մեր հանրապետության, եկեղեցու բացառիկության իրավունքը դրված է։ Սա պետք է գիտակցենք։ Ինչ պետք է անենք։ Պետք է չհամակերպվենք, բայց խելացի։ Ոչ թե ամեն մեկ իրան Չապաևի պես դնի գնա, կամ ամեն մեկ իր սուտի PR-ն անի։ Էս է խնդիրը։ Շնորհակալություն։ Ինչքանով դադարեցնում եք մեր։